Պարոն Սահակյան, ինչ գնահատական կտաք Մանվել Գրիգորյանի առարկին? Մենք արդեն հայտարարություն ենք ձեր անձնական գնահատականն է ինձ հետաքրքիր։ Իմ անձնական գնահատականն այդ հայտարարության մեջ է, որից ծրագրողներից մեկը ես։ Նա զինվորի ուտելիք է գողացել, ինչ է կարծում, ինչու։ Պարոն Սահակյան, ձեր համար դա է։ Սպասում եք, որ Մանվել Գրիգորյանը դուշոն կա կգողանար։ Պարոն Սահակյան, տեղակ իր արդյոք Սերժ Սարգսյան այս ամեն ինչից։ Սերժ Սարգսյան, Սեյրան Օհանյանը այդ ժամանակ եղել են բանակի պատասխանատուները, տեղյակ չեն եղել, որ զինվորի ուտելիքը գնում է Մանվել Գրիգորյանի պահեստ։ Ճիշտ հարցեր տվեք, ճիշտ է, Սերժ Սարգսյանը, կարծում եք Սերժ Սարգսյանն անմեղ է։ Ժողովուրդ, մի քանգ առեք։